Լցվում է սիրտս անսահման ջերմությամբ, երբ նայում եմ ես քո աչքերին։ Հարգանքներս, ինչպե՞ս եք, լավ ա ձեր տրամադրությունը։ Ընկերներ, բարով եք հավաքվել, շատ գեղեցիկ մարդու ծննդյան օր եք եկել և բոլորդ եք բարով եկել ու նկատվեց դա, որ շատ եք սիրում մեր հոբելյարին։ Նա հուզվել է հիմա, հա, հուզվել եք մի քիչ, մի փոքր, հա։ Դուք ունեք շատ գեղեցիկ անակնկալ և իմաստավոր անակնկալ։ Հələ նայեք տորթի վրա ինչ կա երկու հատ։ Ելակ ա, ու ես հենց նոր նմանացրեցի ելակները իսկական սրտի, մարդու սրտի նման ա, չէ՞։ Հա, համաձայնվեք մի հատ, տես չի։ Նման ա, չէ՞։ Տորթի վրա երկու սիրտ են բաբախում, սիրող սրտեր են բաբախում։ Իմ տղաներն են։ Տղաները կարող էին լինել, բայց մինչև այդ տղաները մոտ ուրիշ տղա կա, անուշախպեր տղա։ Շատ քաղցր տղա կա։ Կարենն ա, իմ ամուսինը։ Ո՞վ։ Իմ ամուսինը, Կարենը։ Կարեն։ Հա, ես Կարլոս էր գրած դրա համար։ Կարեն աղբերն ա, ծափերը, տեսեք ինչ գեղեցիկ քսեր աստեղ։ Ես մի վայրկյանում սիրեցի քեզ, երջանիկ երազի պես։ Թող կատարվեն ձեր բոլոր նվիրական երազանքները։ Եկել է օրը ինձ կրկին համբուրիր, որ բացեն գաղտնիքը մեր սիրո ողջ աշխարհին։